Բրյուսելում Արևելյան գործընկերության ծրագրի 10-ամյակին նվիրված միջոցառմանը տեղի ունեցել Եվրամիության և Արևելյան գործընկերության ծրագրի մասնակից 6 պետությունների արտաքին գործերի նախարարների նիստը։ Միջոցառումը տեղի ունեցել Եվրոպական Միության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ֆեդերիկո Մոգերինիի նախագահությամբ։ Նիստի շրջանակներում քննարկվել են Արևելյան գործընկերության իրականացման հետ կապված հարցեր։ Եթե այս ծրագիրը չլիներ, ապա մենք ավելի քիչ ենք խոսելու իրականացված համատեղ նախագծերի կատարված աշխատանքների մասին։ Արևելյան գործընկերության շնորհիվ Եվրամիության անդամ երկրները ավելի մեծ հետաքրքրություն են ցուցաբերում ծրագրի մասնակից երկրների հանդեպ։ Այս ծրագիրը դիվերսիֆիկացման մեծ հնարավորություններ է ստեղծում։ Որոշ երկրների հետ արդեն ասոցիացիան մասին համաձայնագիր է ստորագրվել, իսկ Ադրբեջանի հետ արդեն ավելի քան 2 տարի է աշխատանքներ են տարվում նոր համաձայնագրի մշակման ուղղությամբ։ Արևելյան գործընկերություն նախագիծը գործարկվել է 2009 թվականին։ Նախագծի գլխավոր նպատակը Եվրամիության մերձեցումն է նախկին ԽՍՀՄ-ի 6 հանրապետությունների՝ Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի, Ուկրաինայի, Մոլդովայի և Բելարուսի հետ։ Եվրամիությունը Ադրբեջանի թիվ 1 առևտրային գործընկերն է։ Բացի այդ, Եվրոպական Միությունը ամենախոշոր ներդրողն է Ադրբեջանի տնտեսության մեջ։ Վերջին 10 տարում Եվրամիության և Ադրբեջանի միջև առևտրաշրջանառությունը աճել է 28%-ով։ 2009 թվականից ի վեր 11,000 ադրբեջանական ընկերություններին ընդհանուր առմամբ տրամադրվել է 207 միլիոն եվրո վարկ։ Ադրբեջանը Եվրամիության ռազմավարական գործընկերն է և առանցքային դեր է խաղում Եվրոպայի էներգետիկ անվտանգության ապահովման գործում։ Ակնկալվում է, որ մոտ ժամանակներս կողմերի միջև ստորագրվելու է համագործակցության մասին նոր համաձայնագիր։